Camp Mobile. Ko Tavaim Banka. Արդ Նյուզեմի եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի սեպտեմբերի 7-ի թողարկումը։ Տաղավարում աշխատում է Աննա Չիբուխչյանը, բարի երեկո։ Սարյան փողոցի Հայփոստի շենքի տեղում կստեղծվի մեծ համալիշ։ Կառավարությունն այսօրվա նիստում հավանություն է տվել ծրագրին։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը կառավարության նիստին ներկայացնելով ասոցիացիան նշեց. Համաշխարհային առևտրի կենտրոնը ակտիվ միջազգային բիզնես համայնք է։ Հնարավորություն է տալիս տեղական բիզնեսին գտնել միջազգային առևտրի և ներդրումների լավագույն հնարավորությունները։ Ասոցիացիան առկա է 100 երկրում և արդեն մոտ 310 համաշխարհային առևտրի կենտրոններ կան աշխարհի տարբեր քաղաքներում։ Այն ոչ միայն վստահելի և հեղինակավոր բրենդ է, այլև համաշխարհային առևտրի ցանց է և էկո համակարգ, որը իր մեջ ներառում է տնտեսական զարգացման գործակալություններ, ասոցիացիաներ, քաղաքաշինական կազմակերպություններ, օդանավակայաններ, նավահանգիստներ, համալսարաններ եւ այլն։ Նա տեղեկացրեց, որ ծրագիրը ներկայացրել է Renshin SPA-ն, որը բրենդի Հայաստանում տիրապետողն է դարձել։ Այս ծրագրով մենք նախատեսում ենք կառուցել մոտ 123,000 քառակուսի մետր շենքեր եւ շինություններ, որոնք կներառեն գրասենյակային տարածքներ, 4 եւ 5 աստղանի տարբեր ձևաչափերի հյուրանոցներ, միջոցառումների համար նախատեսված բաղադրիչներ, էքսպո կենտրոնի համար սրահներ, կոնֆերանս դահլիճներ, միջազգային ֆորումների, գագաթան ժողովների եւ այլ միջոցառումների համար, գործարար կենտրոն, նոր ստարտափերի նախաձեռնությունները եւ գործարար ակտիվություն ծավալելու համար զբոսաշրջության նպաստող գործունեություն կիրականացվի այնտեղ բազմաթիվ այլ ծրագրեր։ Ծրագրի ընդհանուր արժեքը գնահատված է մոտ 212 միլիոն ԱՄՆ դոլար։ Երևանի Սարյան փողոցի Հայփոստի շենքի փոխարեն Սարյան և Պարոնյան փողոցների միջնամասում կստեղծվի մեծ համալիր, ասաց վարչապետն ու նշեց. Երրորդ հանրապետության պատմության մեջ այդ մասշտաբի շենք դեռ չենք ունեցել։ Շինարարության և ծրագրի գործարգման ավարտին կառավարությունը կունենա մոտ 20% բաժնամաս, որը կարող է տնօրինել ցանկացած ձևով։ ՊՏԱ նախարար Ռոբերտ Խաչատրյանի խոսքով էլ ծրագրից ակնկալվող եկամուտները նախատեսվում է ուղղել Հայփոստի զարգացմանը։ Մենք տեսնելով, որ էլեկտրոնային առևտրի ծավալները Հայաստանում ավելի ու ավելի մեծանում են, գնահատում ենք, որ Հայփոստը ունի կարիք նոր սորտավորման կենտրոնի կառուցման ժամանակակից, որը ավելի մեծ ծավալի բեռներ մշակելու հնարավորություն կընձեռի, որովհետև գործող սորտավորման կենտրոնը չի համապատասխան ժամանակակից չափանիշներին, իսկ մեր ծրագրի մեջ դա է հիմա մտած, որ արդեն սկսել ենք մենք հաշվարկները, տեղ ենք փնտրում հարմար, որտեղ կարա լոգիստիկ առումով ինքը տեղակայվի։ Կառավարությունը բյուջետային երաշխիքներ կտրամադրի խաղող մթերող ընկերությունների համար։ Կառավարությունը համապատասխան որոշմամբ հաստատեց 2023 թվականի խաղողի մթերումների գործընթացի կազմակերպման միջոցառումները։ Այս միջոցառումների փաթեթը նախաձեռնել ենք հաշվի առնելով այն դժվարությունները, որոնք այսօր առկա են արտաքին շուկաներում, հիմնականում կախված արտաշրջանային շուկաներում հայկական դրամով ապրանքների թանկացման հետ և դրա արդյունքում մրցակցության դժվարացման հետ, այսինքն խաղողի եւ խաղողից արտադրված կոնյակի արտահանումը հիմնական շուկաներ դժվարացել է։ Քերոբյանի խոսքով այդ խնդիրները հանգեցրել են նրան, որ կոնյակի արտադրման գործում խաղող մթերողները այս տարի նախապատրաստվել են մոտ 65,000 տոննայով ավելի քիչ խաղող մթերել, քան նախորդ տարիներին։ Այդ խնդիրը լուծելու, ինչպես նաև խաղողի գնի ընդունելի նվազագույն սահմանաչափ սահմանելու, դա 110 դրամն է, ինչպես նաև խաղողի դիմաց, խաղի մթերման դիմաց արագ վճարումներ իրականացնելու համար, մենք նախատեսել ենք միջոցառումների շարք, որը բաղկացած է հետևյալ գործողություններից։ Առաջինը, մենք ինչպես նախորդ տարի տրամադրում ենք բյուջետային երաշխիքներ խաղող մթերող ընկերությունների համար, որպեսզի իրենք կարողանան արագ և ավելի լավ պայմաններով վարկավորում ստանան և ավելի արագ վճարեն խաղի մթերման դիմաց։ Երկրորդը, մենք մեծացրել ենք լրացուցիչ սուբսիդավորման գործիք մեծ քանակով խաղող մթերողների համար, այսինքն 5000 տոննայից մինչև 5000 տոննայից ավել խաղող մթերողների համար նախատեսել ենք լրացուցիչ 30 դրամ 1 կիլոգրամ խաղողի համար սուբսիդավորում, իսկ 10,000 տոննայից ավել խաղող մթերողների համար 50 դրամ խաղողի գնի սուբսիդավորում, որը պետք է թույլ տա, որպեսզի խաղող մթերողները համ լավ գնով մթերեն այդ խաղողը,
Համել այն ամենայնիվ իրենց ապրանքի առումով լինեն մրցունակ արտաքին շուկաներում եւ մյուս գործիքը, որը առաջարկում ենք այս տարի առաջին անգամ կիրառել, դա խաղողի կոնյակի գնումն է պետական ընկերության կողմից, որը պետքա թույլ տա, որպեսզի նախ առաջինը մենք հասկանանք խաղողի արտահանման հետ կապված դժվարությունները, ինչպիսին են, այսինքն մենք ինքներս փորձենք այդ խաղողի կոնյակի սպիրտի արտահանումը իրականացնել մի կողմից, բայց նաև մյուս կողմից տալ լրացուցիչ դրամական հոսքեր խաղող մթերող ընկերություններին, որպեսզի իրենք կարողանան խաղողի մթերումը ամբողջ ծավալով իրականացնել։ Այս գործողությունների համախմբությունը մեզ թույլ է տալիս վստահ լինել, որ մենք առաջինը կապահովենք խաղողի ողջ ծավալով մթերումը, երկրորդը կապահովենք նվազագույն 110 դրամ 1 կիլոգրամ խաղողի համար գինը, ինչպես նաև կապահովենք այն, որ խաղողագործները հնարավորինս արագ վճարում կստանան իրենց կողմից արտադրված ապրանքի համար։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Շիրակի մարզում հետևել է պետության միջոցներով իրականացվող լայնամասշտաբ աշխատանքների ընթացքին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հետևել է Երևան-Գյումրի-Վրաստանի սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի 1.8 կիլոմետր երկարության հատվածի հիմնանորոգման աշխատանքներին։ Ծրագրի ընդհանուր արժեքը 443.5 միլիոն դրամ է, որը հատկացվել է պետ բյուջեից։ Նորմալ դիաշեք վիճա, բաց այդ Գյումրի 4 կիլոմետրանից կտորը, որը միջին նորոգման ենթակա, թե հիմնանորոգման, թե 4 կիլոմետրը համընկնելու է Հյուսիսարաֆի հետ։ Որոշ կտորը մոտավորապես 5-600 մետրը համընկնում է Հյուսիսարաֆի տրանշինքի հետ, մեծ տրանսպորտային հանգույց են կառուցել։ Դրա համար հիմա չենք շտապում այդ նորոգել, ունենք նախագիծը, փորձակնություն անցած նախագիծը ունենք, կարանք մտածում ենք կարդանը սկսենք։ Ասֆալտապատումից բացի նաև ջրահեռացման համակարգ են կառուցել։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը նշել է, որ նաև անվտանգության ուղղությամբ են աշխատել։ Գյումրիից Բավրա 49 կիլոմետր ճանապարհի հիմնանորոգումը սկսվել է 2019-ից, այժմ ավարտական փուլում է։ Նիկոլ Փաշինյանը այցելել է նաև Աշոտ Քամայք, որտեղ այս տարի 300 միլիոն դրամի սուբվենցիոն ծրագիր է իրականացվում։ Վարչապետը հետևել է Պուրակի կառուցման աշխատանքներին, ավելի քան 121 միլիոն դրամ արժողությամբ ծրագրի 45%-ը հատկացվել է պետ բյուջեից։ Լավ է, մեծ գործ է, ես ուրախ եմ։ Բան է պատկերացնում, փոքր է պատկերացնում, 3640 քառակուսի արտադրություն մարկերեսը 2022 թվականի ծրագիր է, ամառտը նախատեսված է 23 թվականի նոյեմբերի 1-ից։ Վարչապետն այցելել է նաև Արեգնադեմի դպրոց, որի կառուցման աշխատանքները սկսվել են 2021-ին։ 100 աշակերտի համար նախատեսված դպրոցը շահագործման կհանձնվի հաջորդ տարվա սեպտեմբերին։ Ես ճիշտ եմ հիշում, որ մեր նախագծերը մոդուլային կոչվում էր նաև այն պատճառով, որ հետագա զարգացման դեպքում անհրաժեշտաբար կարող ենք ավելացնել։ Մենք հիմա արդեն ավելացնում ենք, այսինքն նոր նախագծերում այս բազայի վրա ավելացնում ենք։ Գիտենք, որ մի տարուց այս դպրոցը պետք է շահագործման հասնի։ Գիտենք, որ ֆոտովոլտային կայանի խնդիր եք ունենալու։ Գիտենք, որ ենթակայանի խնդիր եք ունենալու։ Գիտենք, որ գույքի խնդիր եք ունենալու։ Այսօր մեր պրոցեսները այնպես սինխրոնացնենք, որ բացման օրվա հետ մաքսիմալ մոտիկ ծրագրի ընդհանուր արժեքը ավելի քան 645 միլիոն դրամ է, որը հատկացվել է պետ բյուջեից։ Վարչապետ Փաշինյանը նշեց, որ այս շենքը պետք է դառնա համայնքային կյանքի կենտրոն։ Երեխեք, հլեք։ Այն շինարար քերիների անդամ կգնաք, ասեք, որ ժամանակին աշխատեն ու ժամանակին հանձնեն, որ մյուս տարի ո՞րտեղ է ստանում։ Ես 4-րդ եսեցի։ Մյուս տարի արդեն 5-րդը պետք է ստեղծեն։ Գյումրիում վարչապետը ծանոթացել է Արթուր Ալեքսանյանի անվան հունահռոմեական ըմբշամարտի մանկապատանեկան դպրոցի նոր սպորտային համալիրի կառուցմանը։ Պետական միջոցներով իրականացվող 65 միլիարդ դրամ արժողությամբ այս համալիրը նախատեսվում է շահագործման հանձնել 2026-ին։ Այս թաղամասում ես կարգի մարզական հարակիցել ունենք մասշտաբի բան։ Ուշադրություն եմ ունեմ, հիմա կառուցենք, արդեն ապրեցնելն է երբեմն ամենադժվար մասն, այսինքն հիմա երբ ենք նախատեսում հանձնել, 26 տարի։
26 թվի շահագործման հանձնելուց հետո կարճ ժամանակ անց, երբ որ մարդիկ մտնեն այստեղ, այստեղ պետք է երեխեքի մեծ ասակների մեծ բազմություններ շարժվում։ Սպորտային համալիրն ունենալու է մրցումների եւ մարզումների մեծ դահլիճներ, նախատեսված մշամարտի, ծանրամարտի եւ մարմնամարզության պարապմունքների համար։ Ֆուտբոլի դաշտ, վասկուղի, լողավազան, հյուրանոցային հատված, ժամանցի սրահ եւ այլ անհրաժեշտ ենթակառուցվածքներ։ Հայաստանում, ինչ գիտեմ, երկրորդն է, որ 8 վասկուղի ունի, դա միշտ 6 էլի ստացել է, 8-ը, 8-ը միջազգային մրցաշարեր կարելի անցկացնել։ Եվ կարելի ավելացնել բոքս, այդ։ Եվ նաև հրաձգային սպորտը տեղավորեցրել, այստեղ որը նախատեսված է։ Դեսմասնակցել է երկրորդ օլիմպիական ոսկի ուսուցիչ։ 24-ը ասած արա չենք, բայց փորձելու ենք ունենալ այդ երկրորդը։ Նպատակը դա է, Արտուրի այս տարիքում մարզել։ Այս պահին համալիրը համայնքային ենթակայության տակ է, սակայն վարչապետը նշել է, որ պետք է քննարկել կառավարման ինչ մոդել է անհրաժեշտ այստեղ, առաջարկ կա այն պետական դարձնել։ Վարչապետն այցելել է նաև Գյումրիի բժշկական կենտրոն, նոր սարքավորումներով է համալրվել նյարդաբանական եւ կաթվացի բաժանմունքը։ Բժշկական կենտրոնը նախքան հեղափոխությունից պետք է 360 միլիոն վճարովի ծառայություն, այս պահին մենք ունենք 1.5 միլիարդ պատվեր, ունենք 800 միլիոն վճարովի ծառայություն, բավականին բարձր վճարովի ծառայություն անելով հնարավորություն ենք ընձեռել բարձր աշխատավարձ տալ։ Վարչապետը ծանոթացել է նաև կապսի ջրամբարի կառուցման աշխատանքներին։ Շինարարության մեկնարկը տրվել է հունիսի 9-ին, շինարարության տևողությունը 34 ամիս է, այս պահին կատարվում է հեռացող գետի հունի փոփոխության աշխատանքներ են կատարվում, որպեսզի ջուրը հանենք շինարարական թունելից եւ շինարարական վերանորոգման աշխատանքներ իրականացնենք։ Եվ վերջում տարադրամի փոխարժեքի մասին։ Սեպտեմբերի 7-ի դրությամբ Հայկոնոմ բանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 382.50, վաճառվում 388.50 դրամով։ 1 եվրոն գնվում է 408, վաճառվում 421 դրամով։ Ռուսական ռուբլին գնվում է 3.90, վաճառվում 4.11 դրամով։ Տնտեսական նորություններն այսօր այսքանն էին։ Տաղավորում աշխատեց Աննա Չիբուխչյանը, կհանդիպենք վաղը։